Ողջույն. Ողջույն. Սա ստեղ տրամադրեցին, անսպասելի տեղ էր, պետք է ասել, ես չնայած հեչ ստեղ չէր պետք, ես եք իմանակ որտեղ, դե շարժվենք որտեղ մեզ պետք է, համսի, հանիսն անեն։ Հունիսի 13-ը։ Հունիսի 13-ը, ժամը 4:30, ու մենք Իսահակյան փողոցի վրա ենք, ես բարձրարկ լավ գիտեք, մեզ Տերյանը պետք, գնանք, ընդեղ խաչմերուկնա, արդեն երևանցիներով շատրվանով, երևանցիներին շատրմանով չես զարմացնում։ Երեկվա շատրվանները ինչ հոյակապ է, ինչ է։ Շատրվանների քաղաք են դարել, դե չիշտ է, էլի շոգ քաղաքը տենց պտերնում։ Շենքի են կոմը դեպեն համսխանութներ, ես կոմը HSBC բանքնա, ընդեղ Ավետիք Իսահակյան գրախանութնա, իսկ մենք Տերյան փողոցով բարձրանանք վերև։ Արի գնանք այն մայթ, Անայջում, ընդեղ շոգ հասկացար։ Ընդեղ խովա։ Ընդեղ խովա։ Գնանք։ Արի հետ գնանք, շուտ պտի ֆայմենք։ Մեր լույսնա, արի, շուտ, ես տեղը ծամսին։ Եա, ես մասիվի աղպը բերել են կենտրոն, ենքան բողոգեցինք, որ կենտրոնում լավա մասիվում վատա, իմ էր պարս է եղավ։ Հանրապես իչո մի բանը ծանկանալ զգուշ է պետք, թե չէ կատարվում է, հետո կոշմանում ես որ։ Հետ որ դե իզ գիտես։ Կյանքի փորձիր։ Ես ինչ են ես դե անընդհատ ինչ որ սարքում, քանդում, մաքրում, կեղտոտում։ Իսումա ես տավենա։ Ես նրանց, ես հետևի մասը միշտ սենց է եղե, գիտես։ Ես որ առա, գիտես ինչքան էր դիտը։ Չէ, ինչքան էր։ 1250։ Ահա, շուտ կանք չու։ Շուտ կանք դա, բայց հետ են ծա։ Գիտե չի ինչում։ Ուտա կիլը։ Լավ որակի։ Դու ես էլ ինենց շոխոր ես կցի վայթը ջան, վայսանց, վայնանց։ Ամբողջ քաղաքը թութա եմ ու խնդրեմ, այդ ձևի դու։ Հա, իրեք թանգա։ Սպիտակն էի ուզում, բայց ինենց անհամ է։ Ոնցո խոտ լիներ, ստիպված է լիսերը վերցրեցի։ Ես մասերը հիշում եք, ես Բաքում սիրական ռեստորան էր փոքր, որը կամաց-կամաց մեծանում է, Անայի առաջարկում է մտնենք նայենք, բայց ժամանակը չի ներում։ Ես պիստակը ինչ, հա, պիստակ, բանա, չարազները, հա, չարազնա իրան։ Ես ամիրապես շուտ գամ, չէ, կարծեմ ինչ որ ես բուտերբրոդ բան եմ, միրապե։ Պիստակ սյութ, պիստակ, հա, ճիշտ ես ասում, պիստակը պտի, բայց ինչքան տենում եմ, տենց քաղցրավենիքներ են։ Հա։ Թխվածքներ էլի ավելի շուտ։ Թխվածքները։ Չես թողնում մոտի կանամ տեսնում։ Իստակ։ Աշոտի աղջիկը են ընկերոջս, որ փոքր էր սպիտակին պիստակ էր ասում։ Զարա։ Անուշիկը։ Տերյան 91, 12 կլապ։ Իմիջալը ստեղ էր մի վաղթ ֆորշակումբը դուրս եկավ, հա, հետո գնանք սրանք ինչ ունեն, ես ինչ է սրանց մոտ, life, music, every day. Ոչ մի բան բացի երկիչներից, հա? Project 1, 6. Գորսուկ ջան. Ոչ մի բան դու նկատի ունես ուտելիք, հա? Հա. Հա, լավ, չէ սարվանջուրջը հորսը։ Դիմացի մայթը վաղտին երկել են, շատ թե քիչ գեղեցկացրել են։ Շենքը, ոչ թե մայթը։ Շենքը, հա, ինչ որ ես լչեմ զարդնել, ոնց որ թե ինչ կա որ, պիանո մյուզիկ, ներողություն, պիանո հաուս, նոր տեսականի,
խանութ է, ինչ-որ գործիքների երաշտական։ Ա, ես մտածում էի կլաբ ա, պիանո կլաբ։ Չէ, ստեղ Երևանի շաուրմա են դրել, Պանդոկի կողք են կողմը Պանդոկն ա։ Նայեք ինչքան նստարան է։ Նայեք ակադեմիա ունենք, որ Խորհրդական արվեստի և Խոհարարական արվեստի և հյուրընկալության Պաստորեն ակադեմիա։ Ես որտեղ ես ակադեմիա 19 թվին Երեմյան ակադեմիա։ Հենա վերևն է։ Հենա։ Բա գնանք նա Երեմյան ակադեմիան տնանք էլ ինչ են սովորել, հենա խոհարարները դուրս են եկել, սովորած, մի րոպե ոնց էր գրած? Ակադեմիան, խոհարարական արվեստի և… Չէ, ամենակարևորը, հյուրընկալության, գնանք հյուրընկալություն պահանջենք մեր նկատմամբ, գնացինք, ընդեղ աստիճանները բարձանանք, դենց նստած հանգստանում են… Հայա։ Հայա։ Շատ բացակումներ էլ է, հայրի չի մոնցի խարնուկ լինը։ Մենք զտարին հայերին։ Խնդրեմ, մենք զտար յուն հայեր ենք։ Մենք ենք։ Ուրախ ենք։ Բայց դուք էլ անայիտ առանձնապես հայի նման չեք, ճիշտ ասած։ Ես դրաման ասում ենք, բայց ես ուրիշ արյուն ունեմ, ստավ ստիպորում ես, ես կանել Ստեղ հիշում եք եղիշեց հարենցի ծիցանակնա, ես այդ մոնարխնա, ինչ-որ սուպեր ռեստորանա երևի, որտեմ մի մոմենտ հնարեցին, որ Փաշինյանը ստեպտա ժումա, պարզվեց ֆեյք էր։ Եկեր չլիներ, ինչ է, արգել ում ազ մարդը գարի ստարով։ Պենց, հա։ Դե որտև իրանց գերանը չեն տեսնում, ուրիշի պուշն են տեսնում աչկի։ Աչկի մեջ նկատի ունիս, հա։ Խողարարները, արվես ուրած, այս նկարասնստես սպասես, ինչև տեղ ազատվի է Են գինը են, որ ասմա խարաշո ստուչալ, հա, այս այս եմ սիստանք, the place of family traditions, ասկացայք ինչ է գրեց, արեգիք, հատարաշություն, հբը, ընտանական տրադիթյաների պալատ, իզդացիստվը նայիրի, ոտ սյո էտը զիս է մենց, Նայրի հրատարակշություն խբը, ասպես խողարարներն են հետաքրում և նրանց արվեստը։ Այն մեկը դեպեն համսի շենքնա, ես մեկնել էտ բակի նրատարությունա։ Ես գիտես կյանքում ես մի անգամ եմ այս տեղից նայել տերյան փողոցի վրա, զանաներ ստեղ աշխատում մեր կուրսի։ Եթար ստեղիչ նայեցիր տերան պողոցի վրա, հա։ Ու այսպես, մի անգամ մոտն եմ եք հետ, շատ դավոց։ Սենատ նայեմ, տենց հազրադեկ տոնը, հա, ստեղիչ պողոցի վրա նայելը։ Ինչ հավես ծարա։ Այս ավելի գեղեցիկա նայեմ։ Չէ, հենա գեղեցիկ։ Չի, արի Ընտրեք։ Ես ես խլամցարը, ու էլ է են մեկին նայեք։ Այդ հատուկ ասնեմ, որ քոնը ընտրեն, ին վրա ժղայնանան, ոսոց համպետ բաներ եմ ասում։ Ոչ մի բան հատուկ պետք չեր ասել, պետք էր թողնեն ժողովուրդ ինքը ընտրեք։ Ուստումա ժողովուրդ գիտի ինքը ինչ է ուզում։ Կամ կարողա մենք գիտենք ինչ ենք ուզում, ոչ մեկը չգիտի մինչև Մինչև ինչ, մինչև օրինակ չկործնի ունեցածը,
Եվ այլ։ Հա, վրաբար էս էլ լինում ա, որ այս սյուներից ա, գիտեք, սկսում ես փիլիսոփայել։ Այդ սյուները շատ լավ են։ Ես միանգամից Ռոմը հիշեցի։ Ոչ, մեզ կունենք, չգիտենք դեռ։ Շատ ներերեցեմ, բարև ձեզ։ Կարանք մի քիչ ակադեմիայի ծանոթանանք, մեզ շատ հետաքրքրեց։ Կարահանում եք դուք։ Բայց չէ, հենց փորձում եմ։ Դաս եք ունում այս պահին այնտեղ, չի կարող եք ձեզ ունեցել։ Հա, դաս այսինքն դերից հավաստել։ Ինչ հավեստեղը։ Ոնա թողեն։ Հա, դուք դերը ակուրատ նվի։ Չի թույլատրվում։ Ոչ։ Լավ։ Դասընթաց այդ պատճառով չի թույլատրվում։ Հա, այդ պատճառով։ Բայց չի կարող։ Դե մի քիչ չեք ճանաչի, ինչ են զորացնում։ Զորացնում են խոհարարություն, դիզայներներ, սպասարկ։ Ու ժամանակը շատ դուր եկա, որ հյուրընկալություն եմ զորացնում։ Դե որ չի զորացնում։ Դեթոս եք գնում, ես իրո։ Ոչ, չէ, ես ինչ, հյուրընկալություն։ Մենք էլ հյուրընկալության վրա ռեակցիա տվեցինք, բայց չստացանք դա։ Դե լավ, որ ներսը դասեր չթողեցին ներս, մի տեսակ կոտեր ընկանք, ինչերի կարգին չիմացանք, ինչ են անում, ինչ են զբաղվում, ես իրանք են էլ ու չէ, ոնց էր։ Հա, որ են ու։ Մանարխը մտանք, հետևը չուզեցին, ասեցին ես չի կարելի նկարել, մի խոսքով այսօր թեմենք… Այս լավ հողեր։ Հա, հողը լավ էր օգտվեցինք, թեմենք ինչ ենք որոշել, սրանարա մտնենք ու սրանայք։ Ես համար… Մենք ինչ ենք որոշել, թե ընդեր մտնենք այսօր հազ… Հանգիստ մեզ համար ման ենք գալի, էլ չասած մեր գործից էլ ուշացանք։ Բայց դու էիր, դու առաջին են գնացին փոհարարների ակադեմիա։ Հյուրընկալություն։ Ես դրել եմ քո ինիցիատիվաների մեջ էր։ Հա, այստեղ ուզում էի Հովանայի ճիշտ ասեցի։ Հովացում։ Մեզ էլ հասանք Խաչմերուկ, Տերյան, Կորյուն։ Աստեղ մի հատ նստարան կգտնենք, այլ հեշա, Անայիկը կնստի, ես իմ գործով կգնամ, հետ կգամ, ինչ էլ եք մի հատ ստեղ կնենք ինչ կա չկա, դե ես գիտեք, ուսանողությունն ա մոտիկ, դրա համար սենց ուտելու տեղեր են, այս Անջուջան դնստի, այս… Ես Մերոնք մերան գրելով այ երևանցիներ, մաքր բա եք դեր քաղաքը, հեշ։ Կուրան իրանցից է էլ ոչ թե։ Ոչ մեկը բանք էլ չի գնում։ Իրանք չեն նայում։ Բայց ես մնում եմ կողմնակից, որ պետի մաքրվի։ Ես ինչ է։ Ես ինչ չեմ նստի։ Ես հաստատ մի շաբաթվա ընթացքում հավաքվել ես կեղտի, չէ, ուրեմն մի շաբաթ չեմ մաքրվել։ Ես ինչ է, այլ, ա, էր ինչ այդ էր ես, ու խոսկով ռեստորանը, այս ենց, Արաբական, դե չգիտենք Արաբական, պարսկական, դրաց Արաբական ու իստարը, ավայի դրացոր կներ ես ամենք է, զավտ է եր կաղաց, Արաբյան ռեստորան, այս ինչ է, իրանց Անայդ էտ Արյան բաներն ես պահանջում, անալիզը ես կարով։ Ստեղ ես ինգիջանից մտել եմ ներսը նկարելում։ Այվերնակ ինանց մտ, որ մտնես ի տարբերություն մանարխից, շատ հանգիս թույլ են տալի, որտև գործից ռեկլամայից հասկանում են։ Մետով գան մեզ մի քիչ սովորեն, սովորացնեն, դա ինչ ես բողոքում։ Ես դենց բան չլսեմ, եվ։ Կլսես։